Եթե իհարկե կհամաձայնեք, կա մի շատ կարևոր խոսք, որին ոչ բոլորն են համաձայնվում։ Դա այն խոսքն է, այն ներուժն է, որ քո ներսից է գալիս ու դա քո ներքին ձայնն է, բայց ոչ բոլորն են լսում դրան։ Առհասարակ շատերս հաջողվում ենք որ դեպքում, երբ որ մենք չունենք փորձ, բայց ունենք ներքին ձայն։ Եվ մեր ներքին ձայնը մեզ հուշում է, որ մենք կարող ենք դառնալ շատ հաջողակ, մենք կարող ենք դառնալ փորձառու եւ ինչու չէ նաեւ շատերի կյանքը փոխելու։ Այսինքն այն մարդիկ, ովքեր չունեն փորձ, բայց ունեն ներքին ձայն եւ չեն լսում իրենց ներքին ձայնին, հիշեք մի բան։ Փորձեք, եւ շատերի մոտ ստացվել է լսելով ներքին ձայնին եւ ինչու չէ նաեւ սրտին, հաջողել են, դարձել են փորձառու եւ հիմա նրանք եւս ունեն հաջողություն եւ հաջողությունով կիսվում են ձեր հետ։ Ի՞նչն է խանգարում քեզ, որ չես փոխում կյանքդ եւ քայլ չես անում քո իսկ ընթացիկ լավ կյանքի համար։